Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, երեք երգիչ Էրիկ Կարապետյանի և Սվետլանա Իշխանյանի հարսանիքներ։ Երեկվանից ամբողջ համացանցը ողողված է զույգի գեղեցիկ լուսանկարներով և տեսանյութերով։ Երգիչը երեկոյի ընթացքում սիրելիին անակնկալ է մատուցել և նրա համար հատուկ գրված երգ է կատարել։ Սվետլանան էլ չի դիմացել և արտասվել է երգի ժամանակ։ Ներկայացնում ենք գեղեցիկ կադրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։